Գիտեն մեզ մոտ մի քիչ կզրուցենք եւ կհասկանան։ Կփորձենք այն մեր կողմից հարցերը, որոնք մեզ անհանգստացնում են եւ ոչ միայն մեզ, այլ հասարակությանը, լսել պատասխաններ եւ հասկանան։ Պատճառը որն է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները փորձում են ամբողջ դատական համակարգի նկատմամբ կիրառել ոչ օրենքով, այսինքն օրենքից դուրս մեթոդներ եւ գործիքակազ, որպեսզի ճնշեն դատական համակարգին նրանց կողմից բնականոն գործընթացը կազմակերպելու, քանի որ խորհուրդը կոչված է հենց դրան, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում երաշխավորեն դատական համակարգի աշխատանքը բնականոն օրենքի եւ սահմանադրությանը համապատասխան։ Հարգելի դատական խորհրդի նախագահ, հրավիրում ենք ձեզ, պարոն Վարդազարյան, մեզ մոտ կփորձենք զրուցել եւ այդ հարցերի պատասխանները լսել ձեզ, բայց մինչ այդ ուզում եմ նաեւ ձեր ուշադրությունը հարգել